Բարև ձեզ, մեր պայքարն է եւ շարունակում ենք մեր զրույցների շարքը։ Հիշեցնեմ, որ մենք անցյալ անգամ սկսեցինք խոսել 2020 թվականի պատերազմին ընդառաջ եւ պատերազմի ընթացքում քաղաքական վերնախավերի դիրքորոշման մասին, դերի մասին։ Ներածական զուտ խոսակցություն ունեցանք անցյալ անգամ, ոչ այդքան խորը, ավելի շուտ որոշ բաներ, այսպես վերհուշներ, որոշ բաներ ուղղակի հիշեցինք, որոշ բաներ ես իմ անձնական զուտ փորձից պատմեցի, որոշ տենց հրապարակային լուրեր հիշեցինք, ավելի շատ ներածական էր այդ խոսակցությունը։ Հիմա այսօր շարունակենք, բայց շարունակելուց առաջ էլի, ինչպես եւ անցյալ անգամ խոստացել եմ, զգուշացումը ամեն անգամ անելու եմ, որովհետև ինքը շատ կարևոր է, որպեսզի մարդիկ կոնտեքստից դուրս չհասկանան։ Այն ամեն ինչը, ինչ որ մենք խոսելու ենք եւ բավականին կոշտ, կարծում եմ, գնահատականներ ենք տալու նաեւ, ուրեմն իշխանությունից դուրս եղած, այսպես ասած, ընդդիմադիր կամ ոչ իշխանական, ինչպես ուզում եք տվյալ դեպքում կոչեք, քաղաքական, ուրեմն խոշոր ուժերի գործիչների դիրքորոշումների մասին, այդ գնահատականները որ տալու են, ինչպես անցյալ անգամ էլ ասացի, թող ոչ մի վայրկյան, ոչ մի րոպե, ոչ մի պահ առիթ չդառնան այսօրվա իշխող ուժի աջակիցների համար կամ հենց իրենց համար, որ դրանից, չգիտեմ, ուրախանան կամ ոգևորվեն, որովհետև բացարձակապես դա այս ամեն ինչից հետո ձեզ չի արդարացնում, բացարձակապես ոչ մի այստեղ ձեզ համար փրկություն չկա, մենք ուղղակի օբյեկտիվ իրականությունը պետք է վերականգնենք, վերլուծենք, գնահատենք մեր համար, մեր հասարակության համար, բայց այստեղ քաղաքական որևէ ուժի համար արդարացման որևէ ասենց նույնիսկ փոքրիկ իսկ շանս չկա եւ բացատրել եմ, հիմնավորել եմ, թե ինչու, եթե հետաքրքիր ավելի մանրամասն հենց անցյալ հաղորդումն էլ կարող եք նայել, որովհետեւ մեծ հաշվով տարիները ցույց տվեցին, որ այդ սկզբունքային էական խնդրում ոչ մի տարբերություն իրականում չկա եւ այն ինչը որ այսօր որպես պաշտոնական կուրս եւ պաշտոնական գաղափարախոսություն ընդունվել է, դա հենց այն է, ինչ որ պատերազմի ժամանակ, պատերազմին ընդառաջ, ինչը որ կարելի էր բնորոշել որպես 5-րդ շարասյան դիրքորոշում, որը մեր քաղաքական դաշտի զգալի մասը որդեգրել էր։ Ուզում ասեմ, տարբերություն չկա, ես նույնիսկ փորձեցի նոր տերմին այդ իմաստով օգտագործել, եթե շատ եք ուզում, որ տարբերություն լինի ձեր մեջ, կարող ենք ձեզ կոչել 6-րդ շարասյուն, բայց ոչ ինչ որ ավելի լավ բան։ Այդքանն է։ Դուք կարող եք ընտրել կամ 5-րդ շարասյան մաս, կամ 6-րդ շարասյուն եղեք, եթե շատ եք ուզում։ Հիմա այս զգուշացումը ես արեցի, ներողություն եմ խնդրում, որ էլի եմ անելու, ամեն անգամ անելու եմ, երբ որ այս թեման լինի։ Հիմա անցնենք առաջ։ 2020 թվականի սեպտեմբերի 9-ը։ Դա մի օր էր, երբ որ լուր տարածվեց, որ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հանդիպեց Հայաստանում Ռուսաստանի դեսպան Կապիրկինի հետ, Կապիրկինի հետ, Կապիրկինի հետ, հա։ Այդ ժամանակ այդ լուրը, եւ հանդիպեց եւ դրա մասին եղավ, ուրեմն հատուկ հաղորդագրություն տարածեցին, առաջին նախագահի մամլո խոսնակը հաղորդագրություն տարածեց։ Այդ ժամանակ, երբ որ այդ լուրը տարածվեց, իմ համար, ճիշտն ասած, սա ոնց որ վերջնական կարևոր ազդանշաններից էր, որ ես դեռ չէի պատկերացնում կոնկրետ թե ինչ տիպի բան է պատրաստվում, ասենք մանրամասները չէի պատկերացնում, չէի էլ կարող բնականաբար, որտեղ մանրամասների համար ինֆորմացիա պետք է ունենաս, իմս վերլուծությունը, ես միտումներն եմ կարողանում վերլուծությամբ հասկանալ հրապարակային աղբյուրներից, բայց այն ինչը որ բոլորս էլ երևի կամ շատերս զգում էինք, որ մի շատ լուրջ բան է նախապատրաստվում Հայաստանի շուրջ եւ Հայաստանի դեմ, եւ շատ լուրջ բան ասելով նաև հասկանում ենք, որ ամենայն հավանականությամբ դա Արցախի հետ է կապված եւ ամենայն հավանականությամբ ռազմական գործողությունների մասին է խոսքը, այդ թվում նաև արդեն հասկանում ենք, որ Թուրքիայի ներգրավվածությունը կա։ Իմ համար կարճ ասած այդ լուրը ոնց որ շատ վերջին կարևոր ազդանշաններից էր, որ այդ ինչին որ մենք սպասում ենք շատ մոտ է։ Այն ժամանակ իհարկե, եթե ես փորձեի տենց մարդկանց, մանավանդ առավելևս հրապարակային ասել, թե այդ լուրը կոնկրետ Տեր-Պետրոսյանի եւ դեսպանի հանդիպման լուրը իմ համար այդքան կարևոր ազդակ էր, այդքան կարևոր ազդանշան էր, ես կարծում եմ, որ մեծ մասը կամ չէր հասկանա, կամ չէր ընդունի իմ այդ մոտեցումը, որ դա այդքան կարևոր է, այդքան կարևոր ազդանշան է, եւ կարծում եմ նույնիսկ իմ մասին կմտածեին, որ երևի մի քիչ, մեղմ ասած, չափազանցնում եմ կամ չափազանցությունների մեջ եմ։ Փորձել եմ մի քանի հոգու ասել եւ մոտավորապես այդ ռեակցիան եմ ստացել, հասկանալով, ըմբռնելով, որովհետեւ դա այնպիսի բան է, որ դու չես կարող հիմնավորես, հա, դա ավելի շուտ գալիս է քո փորձից, զգացողություններից եւ այլն, երբ որ դու արդեն այդ քաղաքական պրոցեսները մի քիչ փորձից գիտես, հասկանում ես, որ դա հենց այնպես պատահական հանդիպում չէր։ Ամեն դեպքում իմ համար այն ժամանակ դա շատ կարևոր նշանակություն ունեցավ, որպես ազդանշան, արդեն ես հասկացա, որ շատ մոտ ենք, մոտենում ենք արդեն այդ վճռական իրադարձությանը, բայց հիմա իհարկե հետադարձ։ Ես կարծում եմ բարդ չի բոլորիս համար, այդ թվում մարդկանց համար, որոնք միգուցե այդքան տենց քաղաքական հայացք կամ փորձ չունեն, այդքանից հետո ինչը որ մեզ հետ տեղի ունեցավ, կարծում եմ արդեն շատ ավելի հեշտ կլինի բացատրել այս իրադարձության կարևորությունը, մի քիչ անց ավելի մանրամասն կփորձենք իհարկե վերլուծել, բայց միանգամից ասեմ, որ իհարկե այստեղ հարցը այն չի, որ հարցը Լևոն Տեր-Պետրոսյանը չի հենց այստեղ, հա, որովհետև դրանից հետո մենք երևի այսօր չենք հասնի խոսալ, բայց հաջորդ անգամ դրան էլ կհասնենք, արդեն հոկտեմբերի մեջ, հոկտեմբերի սկզբին նույն Կոպիրկինը հանդիպեց նաև Ռոբերտ Քոչարյանին, հանդիպեց նաև Սերժ Սարգսյանին, սկզբում Սերժ Սարգսյանին հոկտեմբերի 1-ին, հետո հոկտեմբերի 6-ին Ռոբերտ Քոչարյան, չգիտեմ ինչի այդպիսի հերթականությամբ, չեմ կարող նաև ասել, ճիշտն ասած չունեմ վարկած տվյալ դեպքում, թե ինչու արդեն պատերազմի ժամանակ, այլ ոչ թե պատերազմին ընդառաջ, ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանին, բայց ամեն դեպքում ես ուզում եմ շեշտեմ, որ չպատկերացնենք, որ այստեղ խնդիրը հենց Լևոն Տեր-Պետրոսյանն է, ուղղակի տվյալ դեպքում, իհարկե Լևոն Տեր-Պետրոսյանն էլ է, որովհետև հասկանում ենք, որ կարևորագույն ֆիգուրներից է հայկական քաղաքական դաշտի, հայկական քաղաքական պատմության, բայց այստեղ այս մի օրինակով մենք ուղղակի պետք է սկսենք այսենց այդ կծիկը որքան հնարավոր է ուրեմն քանդել, հասկանալով թե ինչ էր կատարվում հայկական քաղաքական դաշտում, ինչ պայմանավորվածությունների մեջ էին մտնում կոնկրետ Ռուսաստանի հետ, իսկ մենք գիտենք, որ Ռուսաստանը այդ պատեր մենք սահմանել ենք եւ հիմնավորել ենք, որ Ռուսաստանը այստեղ ուղղակի այսպես ասած չակերտավոր չեզոք կողմ չէր, ոչ էլ այսպես ասած Հայաստանի դաշնակից էր, այլ ինքը պատերազմի կողմերից էր, Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան, որոնք այդ պատերազմը սանձազերծել էին, եւ պետք է այս կծիկը ուրեմն նորից եմ ասում քանդենք, եւ այս հանդիպումը լավ հարմար առիթ է, մանավանդ որ այս համենայն դեպս նախագահների հանդիպումներ շարքում, հա, ինքը ժամանակագրորեն նաև առաջինն է, Լևոն Տեր-Պետրոսյանի հետ հանդիպում, ուրեմն տեղի ունեցավ սեպտեմբերի 9-ին։ Ինչ էին իրենք խոսում։ Դե մենք իհարկե ձայնագրություն չունենք, թե ինչ էին իրենք խոսում, բայց փորձելու ենք վերականգնել, որտեվ դա այդքան բարդ չի, նույնիսկ եթե ձայնագրություն չունենք։ Իհարկե պաշտոնական հաղորդագրություն եղավ, պաշտոնական հաղորդագրության մեջ, որպեսզի նույնիսկ հիշողությամբ չասեմ, այս մեկը բան կանեմ, հա, տենց կկարդամ, այսպես տարածեց, որ 2 ժամ տևած զրույցի ընթացքում քննարկվել են հայ-ռուսական հարաբերությունների զարգացմանը, տարածաշրջանային անվտանգությանը եւ Ղարաբաղյան հակամարտության կարգավորմանը վերաբերող հարցեր։ Հանդիպանը մասնակցել են Հայ ազգային կոնգրեսի փոխնախագահ Լևոն Զուրաբյանը եւ ՌԴ դեսպանատան երրորդ քարտուղար Իգոր Ռատուշնյակը, Ռատուշնյակ, հա։ Հա, ի դեպ, էս ասեմ, երբ որ իրապես ուրեմն ազգային իշխանություն լինի Հայաստանում, Լևոն Զուրաբյանը օրինակ պետք է հարցաքննվի հենց այս խոսակցության հատկապես առիթով, իհարկե ուրիշ առիթներ էլ կարող են լինել, բայց այս խոսակցության առումով պետք է լուրջ հարցաքննվի, որովհետև սա կարծում եմ շատ կարևոր խոսակցություն է, շատ բան մեզ կարող է պատմել, թե ինչ է իրականում կատարվել մեր երկրում եւ ինչպես են ուրեմն մեր դեմ վարել պատերազմը։ Այս հաղորդագրությունից դա ինքը տենց ընդհանուր նկարագրությունը հասկանալի է, որ այստեղ տենց շատ ընդհանուր է ձևակերպված եւ առանձնապես բան հասկանալի չի, ավելի կոնկրետ հասկանալի չի, կա ձևակերպում, որ Ղարաբաղյան հակամարտության կարգավորմանը վերաբերվող հարցեր, իհարկե մենք կարող ենք այստեղից էլ հենց սկսենք, մենք կարող ենք բնական է, որ Ղարաբաղից իրենք խոսացել են եւ հենց Ղարաբաղից էլ կարծում եմ առաջին հերթին խոսացել են, այդ մնացած հարցերը տենց բան չեն։ Այստեղ կարևոր է, որ մենք հիմա արդեն հետադարձ բոլորս կարծում եմ վստահ պետք է լինենք եւ վստահ ենք, որ այդ երկուսը, երկու զրուցակիցը հարգարժան իրենք բնականաբար հասկանում են եւ գիտեին, որ այդ պահին արդեն ոչ մի կարգավորման մասին խոսք լինել չի կարող, այլ խոսքը արդեն պատերազմի մասին է, եւ երբ որ ասում են տարածաշրջանային անվտանգություն, այստեղ նկատի ունեն ամենայն հավանականությամբ նաեւ եւ պատերազմը, եւ Թուրքիայի դերը, եւ այլն, եւ այլն։ Սկսենք հենց այստեղից, այսինքն կարծում եմ հիմնավորման կարիք չկա, բայց մենք կարող ենք ուղղակի արձանագրել, որ բնական է, որ 2020 թվականի սեպտեմբերի 9-ին, Երկուսն էլ, եւ Կոպիրկինը, եւ Լևոն Տեր-Պետրոսյանը քաջ տեղյակ էին, որ սպասվում է պատերազմ մոտ։ Չեմ կարող պնդել, նույնիսկ ամսաթվով գիտեին թե ինչպես, բայց որ հաստատ պատերազմ է սկսվելու եւ պատերազմի նախապատրաստում, դա կարող ենք այնքան վստահությամբ պնդել, որքանով ընդհանրապես մարդ որևէ բան կարող է այս աշխարհում վստահորեն պնդել, այսինքն երկուսն էլ հաստատապես տեղյակ են սրա մասին, ելի եմ ասում, երևի թե հիմնավորման կարիք այստեղ չկա, եթե նույնիսկ մենք այն ժամանակ, հա, ավելի սենց քիչ ինֆորմացիա տիրապետողներս արդեն զգում էինք, արդեն հասկանում էինք, թե ինչ է նախապատրաստում, բնականաբար Ռուսաստանը սենց բնականաբար այդ երկուսը գիտեին ինֆորմացիայի մակարդակով, ստույգ ինֆորմացիայի մակարդակով։ Հետևաբար, պարզ է, որ այդ երկուսի խոսակցությունը այլ բան չէր կարող լինել այդ ժամանակ, քան պատերազմի մասին։ Ուրիշ ավելի կարևոր թեմա չէր կարող լինել եւ բնական է, որ մենք էլի կարող ենք վստահ պնդել, որ հանդիպման նպատակը հենց դա է եղել։ Այսինքն քննարկել ապագա պատերազմը։ Եւ ապագա պատերազմում դիրքորոշումները, գործողությունները ճշտել եւ քննարկել։ Մի բան էլ հիշեցի, որ բացի այս պաշտոնական հաղորդագրությունից, ուրեմն այդ ժամանակ եղավ նաև մամուլում մի հատ սենց արտահոսք, հրապարակում կարծեմ, հրապարակ թերթում կարծեմ, տպվեց, որ իբր ՀԱԿ-ին մոտ աղբյուրները ինչ են այս հանդիպման մասին պատմել, դրան կանրադառնանք, տենց, հա, բայց բան չի էլի, տենց շատ, միանգամից ասեմ, ինքը շատ կարևոր չի։ Ուղղակի մի հատ դետալային դեր կարող է ունենալ։ Կարևորը այն է, ինչը որ մենք հիմա կփորձենք հենց վերլուծությամբ, շատ պարզ վերլուծությամբ, վերլուծություն էլ նույնիսկ սա երևի շատ բան կլինի կոչել, պարզ էս վերլուծությամբ, քննությամբ, այսպես ասած, բացել այս խոսակցության բանը։ Ուրեմն առաջինը պարզ է, որ պետք է խոսեին պատերազմից, բայց ինչ պետք է խոսեին պատերազմից, որ չեն խոսալու ուղղակի, դե գիտես պատերազմ է լինելու եւ այլն, եւ այլն, պարզ է, որ այստեղ շատ գործնական խոսակցություն պետք է լիներ։ Հա, նաեւ այստեղ ավելացնենք, որ բնականաբար մենք հասկանում ենք, որ Լևոն Տեր-Պետրոսյանը շատ լավ հասկանում է Ռուսաստանի դերը այս պատերազմում, ասինքն եթե ինչ որ մեկը կար Հայաստանում, որ դա հասկանում էր, դա հաստատ ինքն էր, եթե նույնիսկ մի մարդ լիներ Հայաստանում, որ դա այդ պահին հասկանում, դա հաստատ առաջին հերթին ինքն էր։ Մանավանդ որ մենք հիշում ենք, մենք հենց այս մեր շարքում խոսել ենք, շեշտել ենք, շեշտել ենք եւ հիշեցրել ենք դրա մասին, որ հենց Լևոն Տեր-Պետրոսյանը առաջին մարդն է եղել Հայաստանում, ով որ հրապարակային, հիմա ոչ հրապարակային մակարդակում չեմ կարող ասել, կամ համենայն դեպս իմ իմանալով, իմ հիշելով առաջինն է եղել, որը դեռ 2015 թվականի նոյեմբերին զգուշացրեց, որ այն բանից հետո, երբ Ռուսաստանը Մերձավոր Արևելքում, կոնկրետ Սիրիայում իր քաղաքականությունը ակտիվացրեց, մտցրեց ուրեմն ռազմական ուժ Սիրիա, այդ պահից հիշում եք, որ Լևոն Տեր-Պետրոսյանը պարզ հայերենով զգուշացրեց, որ դրանից բխում է, որ Ղարաբաղյան հարցում սպասվում են լուրջ փոփոխություններ։ Դա եղել է 2015 թվականի նոյեմբերին, մենք սրա մասին մանրամասն խոսել ենք եւ խոսել ենք նաեւ, որ այդ խոսքը ապացուցվեց, երբ որ 2016-ի ապրիլին, այսինքն ընդամենը մի քանի ամիս անց այս զգուշացումից հետո, սկսվեց արդեն փաստորեն պատերազմը։ Այն ժամանակ մենք դա կոչում ենք ապրիլյան պատերազմ կամ քառօրյա պատերազմ։ Ես համարում եմ, որ այն պատերազմը, որը սկսվել է եւ մինչեւ հիմա էլ չի ավարտվել։ Հա, իհարկե, այստեղ զուտ իմիջիայլոց ասեմ, ինձ ասում են, բա ինչի դա 2016-ին պատերազմը կարող ենք 2010, ինչու ոչ 2014-ին, ինչու ոչ 2012-ին, մյուսն էլ ասում է, դե 88-ին է սկսել։ Ժորժ ջան, այդ սա հասկանալի է, մենք կարող ենք այդպես անverջ գնալ։ Ես էլ կարող եմ ասել Ղարաբաղյան պատերազմը, ասենք 1920-ին է սկսվել, օրինակ, հա, բայց այստեղ հարցը այդ չի, որտեղ հա, պատմական խորք ունեցող հարց է, բնականաբար ամեն ինչը իրար հետ կապված է, բնականաբար 88-ը հատկապես կարևոր բան է եւ այսպես ասած դատա է, բայց խնդիրը հետեւյալն է, մենք խոսում ենք համենայն դեպս լավ, այսպես ասենք, պատերազմի այն փուլի մասին, որը մենք հիմա ապրում ենք։ Դա հաստատ 88-ին սկսվածը չի, էլի, ամեն դեպքում այդտեղ եղել է ընդմիջում, այո, եղել է զինադադար, չգիտեմ, սառը պատերազմ վիճակ, սառեցված հակամարտություն եւ այլն, որը վերջնական խաղաղություն չի կնքվել, այդ ամեն ինչը պարզ է, բայց մենք պետք է ինչ-որ մի հատ սահման գտնենք, որտեղից սկսում ենք արդեն բուն իմաստով, բառից բուն իմաստով այն պատերազմը, որի մեջ հիմա մենք ենք։ Ամեն դեպքում 88-ին սկսածը ավարտվել է 94-ին, ռազմական գործողությունները ավարտվել են եւ չի կարելի համարել, որ 94-ից մինչեւ 2016 այդ նույն ձևի տևել է, պատերազմի մեջ ենք եղել։ Չէ, դա տարբեր իրավիճակ, որտեւ եմ ասում, այս պատերազմը ինքը տենց օդից չի ընկնում։ Ինքը կապված էր կոնկրետ միջազգային եւ տարածաշրջանային իրավիճակի փոփոխությունների հետ, կոնկրետ կոնտեքստ ունի, այլ ոչ թե ուղղակի հայ-ադրբեջանական միայն այս տրամաբանության մեջ։ Մի խոսքով, հիմա այս շեղվեցի մի քիչ, ուղղակի այս վերջերս էլ էլի ոնց որ գրառման հստակ Facebook-ում էլի գրել էին, չէի հասցրել պատասխանել, հիմա հիշեցի, որ ասեմ էլի, ամեն դեպքում մենք ինչ որ մի կետ պետք է դնենք որպես սկիզբ։ Լավ, այս իրոք կներեք շեղվեցի։ Ասում էին, որ Լևոն Տեր-Պետրոսյանը հաստատ գիտեր, եւ դա ապացուցված է, որտեղ մենք այս փաստով ունենք Ռուսաստանի դերը։ Իհարկե նույնիսկ եթե այդ փաստը չունենք, այդ էլ պարզ կլիներ ինքնին, բայց համենայն դեպս փաստով էլ ապացուցված ունենք, որ նրա համար գաղտնիք չէր կարող լինել, որ այս պատերազմում Ռուսաստանը շահագրգիռ կողմ է, բնականաբար նրան հասկանալի եւ պարզ էին նաեւ Ռուսաստանի նպատակները։ Ես չգիտեմ անկեղծ թե օրինակ այդ ժամանակվա իշխողների մեջ, իշխող թիմի մեջ ով ինչ էր պատկերացնում, ով ինչ գիտեր, կամ առավելևս ավելի լայն սենց են քաղաքական դաշտում չհաշված վետերաններին քաղաքական դաշտի ով ինչ էր հասկանում, ով ինչ գիտեր, բայց կամ ռազմական մեր էլիտայում, հա, բայց Լևոն Տեր-Պետրոսյանը հաստատապես գիտեր, որ Ռուսաստանը այս պատերազմի կողմերից է, ավելին, որ Ռուսաստանն է հենց, այսինքն Ռուսաստանի մեծ թողտվությամբ է ընդհանրապես այս պատերազմը սկսվել, եւ որ նպատակը ռուսական զորքի տեղադրումն է, ուրեմն Ղարաբաղում, եւ դրա համար բնականաբար պետք է այնպես լիներ, որ հայերը կամ չդիմադրեին ընդհանրապես միանգամից համաձայնվեին կամ պարտվեին։ Որտեւ այլ տարբերակում ռուսական զորքը Ղարաբաղում չէր կարող տեղադրվել, բայց այնպես պարտվեին, որ նաև տեղ մնար ռուսական զորքին։ Բնականաբար էլ եմ ասում, այս խոսակցության մեջ մտնելով դեսպանի հետ Լևոն Տեր-Պետրոսյանը այդ ամեն ինչը գիտեր, նաև բնական է, որ Լևոն Տեր-Պետրոսյանը պետք է հասկանար այդ Թուրքիայի արդեն որտեղ դերը ակնհայտ էր, էլի Լևոն Տեր-Պետրոսյանը, այսպես ասած, բան չի, շարքային փորձագետ չի հայ, որ չհասկանա, որ Թուրքիայի միջամտությունը, նույնիսկ եթե ինքը դրա մասին բարձրաձայն չասի, որ Թուրքիայի միջամտությունը այդ պատերազմին բացառվում է, որ լիներ առանց էլի Ռուսաստանի թույլտվությամբ, առանց ռուսական պլանի մաս կազմելու կամ ռուս-թուրքական պլանի մաս կազմելու։ Հիմա սրանք այս խոսակցության այսպես ասած սահմաններն են։ Մենք այս սահմանների մեջ պետք է տեղավորենք այս խոսակցությունը, որ կարողանանք պատկերացնենք, իսկ կոնկրետ ինչ տիպի բովանդակություն դա կարող էր ունենալ։ Հա, իհարկե, երբ որ ասում ենք բովանդակություն, ես նկատի չունեմ հիմա բառ առ բառ վերականգնենք, դա իհարկե մենք չենք կարող անել, բայց բովանդակություն ասելով հիմնական միտքը, իմաստը այս խոսակցության։ Բնականաբար, ուրեմն այս երկու կողմը պետք է ճշտեին միմյանց, վերջնականապես ճշտեին, արդեն պայմանավորվեին ավելի շուտ նույնիսկ միմյանց դիրքորոշումները, այսինքն պետք է հաստատվեր, որ օրինակ այս ինչ բաներում, հա, այս ինչ հայտնի սահմաններով եւ պայմաններով ինչի շուրջ ենք համաձայն, ինչի շուրջ կարող է համաձայն չենք, եւ պետք է ճշտվեր նաեւ այսպես ասած գործողությունների պլանը։ Այդ խոսակցությունը բնականաբար պարապ խոսակցություն չէր կարող լինել, ուղղակի փոխանակվենք ուրեմն բաներով, գործողությունների պլան պետք է ասենք, դաշինք են կազմում մեծ հաշվով։ Որոշակի պայմանավորվածություններ պետք է ձեռք բերվեն, ինչ պայմանավորվածություններ դրանք կարող էին լինել։ Ուրեմն դե ինչ էր պետք ռուսներին։ Այդ արդեն մենք ասացինք, ռուսներին պետք էր, որպեսզի իրենց զորքը տեղավորվի Ղարաբաղում, այդ պահին այդ էր, հիմիկվա իրողությունները այլ բան են, բայց այդ պահին դա էր, եւ էլ եմ ասում, դրա համար ինչ էր պետք, որպեսզի այդ զորքը տեղավորվի, դրա համար պետք էր, որ հայկական դիմադրությունը հնարավորինս կարճ լինի, հնարավորինս թույլ տևի եւ հնարավորինս արագ դա այդ ամեն ինչը տեղի ունենա։ Ինչ կարող էր անել Լևոն Տեր-Պետրոսյանը, եւ շեշտեմ, անպայման շեշտեմ տվյալ դեպքում, որ ոչ միայն Լևոն Տեր-Պետրոսյանը, որտեղ մենք ասացինք, այստեղ տվյալ դեպքում հարցը միայն Լևոն Տեր-Պետրոսյանը չի, մենք այս օրինակով սկիզբ ենք դնում ուրեմն այն վերլուծությանը, թե ընդհանրապես այդ հայկական քաղաքական էլիտայի այդ խոշոր ուժերը ինչպիսի դերակատարություն պետք է ունենային եւ ունենային, Լևոն Տեր-Պետրոսյանը բնականաբար կարող էր նպաստել նրան, որպեսզի այդ հայկական դիմադրությունը հնարավորինս թույլ լինի, հնարավորինս կարճ լինի եւ հնարավորինս սահուն եւ մեղմ այդ ռուսական պլանը իրականացվեր։ Այստեղ մի քանի ճշտում պետք է անենք իհարկե, որովհետև դե խնդիրը այն է, որ Լևոն Տեր-Պետրոսյանը կարող էր, հիմա ես չեմ կարող ստուգել, եւ անկեղծորեն համոզված լինել, եւ միգուցե հիմա էլ անկեղծորեն համոզված, որ դա իրոք նաև Հայաստանի տեսակետից լավագույնն էր։ Հիմա մենք դա չենք քննարկում, դա չենք խոսում, հա։ Կարող է ինքը համոզված էր, որ այդպես ավելի լավ է, ասենք, հայ ժողովրդի համար, որ միևնույն է, այսինքն հաստատ տենց էլ մտածում էր, որ այդպես էլ մտածում էր, որ ու շուտ բանից էր այդպես մտածում, որ դիմադրությունը միևնույն է անիմաստ է, որ Ռուսաստանը վերադառնում է տարածաշրջան եւ պետք է պարզապես կատարել այն ամեն ինչը, ինչ որ ռուսները մեզանից պահանջում են։ Եվ ուզում եմ ասեմ, որ մարդը միշտ, հիմա որտեվ ես նկարագրեցի մի հատ դեր, որը բնականաբար ինքը օբյեկտիվորեն, օբյեկտիվ իրականության տեսակետից շատ բացասական դեր է, բայց ես սա ուզում եմ, որտեվ այս հարցը միշտ ծագում է, էլի, բայց ոնց ասենք մարդը կարող է իր վրա այդպիսի բան վերցնել։ Մարդը միշտ ունի արդարացումներ, ոչ ոք երբեք իր ասենց հայրենիքի դեմ գիտակցված չի գնում մեծամասամբ։ Որոշ բացառություններ կարող։ Մարդը միշտ ունի արդարացումներ, որ իսկականից սա հայ ժողովրդի շահերից է բխում, եւ ինքը եւ իր հետևորդները մինչեւ հիմա էլ այդպես վստահաբար հավատում են եւ հակառակը։ Մեր նման մարդկանց են պատկերացնում որպես թշնամի։ Օրինակ ինձ որպես, չգիտեմ, տենց ասել եմ նույնիսկ մի հատ ցուցակ էին հրապարակել պատերազմի հրձիգների ցուցակի մեջ եւ այլն, եւ այլն, մենակ ինձ չէ բնականաբար։ Այսինքն իրենք էլ կարծում են, որ այդ մենք ենք ժողովրդի եւ հայրենիքի թշնամի։ Իրականությունը իհարկե այդպիսին չի։ Մյուս ճշտումը նաև, որ ուզում եմ բան անեմ, կատարեմ, դա այն է, որ էլի հարց կարող է ծգի, լավ, մանավանդ եթե սենց վերցնենք միջինացված, մեր հասարակության մեջ ցավոք սրտի միջինացված տարածված սենց ինքնապատկերացման տեսակետից, նաև մեզ պարտադրված ինքնապատկերացման տեսակետից, ու նաև միջին հայ, սենց ասած, ծակ պրոֆեսորի կամ ծակ փորձագետի տեսակետից, դա 1000 տարի ռուսներին պետք էր այդքան բան է, մեկ է իրանք գիտեին, որ պատերազմը հաղթելու էին, մեկ է այդ ամեն ինչը սենց սահուն գնալու էր, մի հատ է գնային առանձին Տեր-Պետրոսյանին համոզեին, առանձին այն մյուսին համոզեին, այն մյուսին, երրորդին, չորրորդին համոզեին, էլ ինչներին էր իրանց պետք այդ մի հատ էլ Հայաստանում գործող այդ ցանցը, որը պետք է փորձեր ուրեմն համոզել, որ դիմադրությունն անիմաստ է, ինչ որ ուղղակի կամ անուղղակի ձևերով, մի այն էլ մանավանդ Թուրքիան էլ էր մասնակցում այդ պատերազմին, ինչ իմաստ կար։ Այստեղ դուք չարաչար սխալվում եք, սիրելի հայրենակիցներ, իհարկե չարաչար սխալվել տվյալ դեպքում վերաբերվում է այդ սենց խոսացող գլուխներին, իսկ մեր ժողովրդին մոլորության մեջ են պարզապես մտցնում։ Խնդիրը նա է, որ Ռուսաստանը լուրջ պետություն է, բնականաբար, այլ ոչ թե միջինացված հայ փորձագետ կամ հայ քաղաքական գործիչ, իսկ լուրջ որևէ պետություն, լուրջ քաղաքական ուժ ինքը իհարկե ի տարբերություն գավառական, այսպես ասած, կներեք, ես պիտի շեշտեմ, ծակ պրոֆեսորների, հասկանում է, որ որևէ պատերազմ, նույնիսկ այնպիսի պատերազմ, որտեղ դու թույլի դեմ ես, քեզանից շատ ավելի թույլի դեմ ես, որևէ պատերազմ հնարավոր չի, արդյունք հնարավոր չի երաշխավորել։ Էլ եմ ասում, նույնիսկ եթե ինքը շատ լավ պլանավորված է, գծված է, բոլորի հետ, այսպես տարբեր կողմերի հետ, ռազմականորեն ապահովված է, քաղաքականորեն ապահովված է, ամեն ինչ ապահովված է, դու էլ ուժեղ ես, միևնույն է, որևէ լուրջ քաղաքական միավոր չի կարող երաշխավորված համարել եւ նույնիսկ ուժեղ պետությունները թույլերի դեմ եւ շատ ավելի թույլերի դեմ ռազմական գործողություններ սկսելով իրենք ունեն որոշակի անհանգստություն, որտեվ դու դա միևնույն է ռիսկ է, պատերազմը միշտ ռիսկ է։ Եւ բնականաբար, եւ հա, ի դեպ սրա կարևոր ապացույցներից մեկը հենց Թուրքիայի մասնակցությունն է։ Ինչ եք կարծում, այդ ինչի, որտեվ ռուսների համար էլ դա այդքան բան չէ, էլի Թուրքիան որ թողնել Թուրքիային մասնակցել, թեկուզ այն չափը, որով թողեցին այդ պատերազմին, դա Ռուսաստանի համար էլ չպատկերացնեք այդքան հեշտ քայլ է։ Տարբեր իմաստներ, նախ իմիջի տեսակետից հեշտ չի։ Մինչև հիմա, տեսեք, իրանք հա փորձում են ամեն ձևի տարբեր քարոզչական ձևերով համոզել, որ դա իրանք ուղղակի Թուրքիան ինքն իրանով է դա արել, որ ռուսները այստեղ կապ չունեն, որ ռուսները խեղճեր այնքան թույլ էին, թե 20 թվին ինչ էր եղել իրանց, որ թույլ էին, որ չէին կարող դրան խանգարել եւ այլն, բայց մենք այսքան տարի ու մեր հանրության զգալի մասը փառք Աստծո հասկացել է, որ դա հեքիաթ է։ Այդ հեքիաթով հիմա շատ դժվար է մարդկանց զգալի մասին չես կարող խաբել։ Մենք էլ անընդհատ հիշացնում ենք, մեղադրում ենք, հասկանում ենք, վերլուծում ենք, փաստարկում ենք, հիմնավորում ենք։ Լավ չի դա։ Դա Ռուսաստանը ամեն դեպքում այս տարածաշրջանում ուզում է մանավանդ հայ ժողովրդի նկատմամբ իրենց նպատակը այսպես ասած լավ Երևանն է, դա քաղաքական նպատակ է նորմալ կայսրության համար։ Սա իրենք հասկանում են, որ որոշակի իրանք առաջին իմիջի բանի են գնում, երկրորդը ռեալ քաղաքական խնդիրներ, ռեալ քաղաքական, չասեմ կորուստների, բայց ռիսկերի են գնում, ռիսկերի ավելի շուտ, հա, որտեվ հա Թուրքիայի հետ ինչքան էլ իրենք պայմանավորվում են, գիտենք մենք վերլուծել ենք այդ ռուս-թուրքական ցիկլերը, բայց իրանք Թուրքիայի հետ այսպես ասած արյունակից եղբայրներ չեն, այդ ոչ էլ ասենք իրական դաշնակիցներ են, ասենց ասած բանով, հա։ Իրենք պրագմատիկ գործարքների են գնում իրար հետ ժամանակ առ ժամանակ, մենք վերլուծել ենք այդ մոդելները, ինչպես է դա տեղի ունենում, պրագմատիկ գործարքներ են դնում, բայց չեն դադարում նույնիսկ հենց այդ գործարքների ընթացքում լինել միմյանց մրցակից։ Եվ բնականաբար Թուրքիային թողնել է տարածաշրջան, դա որոշակի գին ունի, եւ Թուրքիան, ինչքան էլ Ռուսաստանն է դա թույլ տա, ինչքան էլ Ռուսաստանի հետ պայմանավորված ամեն ինչ լինի, ինչքան էլ Ռուսաստանը ուշադիր հետևի, որ այդ պայմանավորվածությունները չխախտվեն, միևնույն է Թուրքիան, այսպես ասած, հեռանկարային ոտատեղ է դնում եւ արդեն Ռուսաստանի իրական թուլացման դեպքում բնականաբար ինքը այդ արած ոտատեղը, հենց ռուսների թողտվությամբ արած ոտատեղը կարող է եւ ոչ միայն կարող է, այլև լայնացնում է եւ արդեն ոչ միշտ դա կարող լինել հօգուտ ռուսների կամ ասենք համապատասխանի ռուսական շահերին։ Այսինքն Թուրքիային այս պատերազմի մեջ թողնելը, սա էլի մի քիչ շեղեցի, բայց կարևոր է շատ։ Սրա մասին ի դեպ կարծեմ չենք խոսել։ Դա նաև հենց այն նրանով, որ դա իհարկե Ռուսաստանի համար հեշտ բան չէր, գին ունեցող բան էր, դա նույնպես, բայց ինչի են, հա, ինչի են սա արել, որովհետև վստահ չէին, սա հենց վկայություն է նրա, շատ լուրջ վկայություն է նրա, որ վստահ չէին, որ միայն Ադրբեջանի ուժերով կկարողանան խնդիրը լուծել։ Ամենևին էլ վստահ չէին, հաստատ վստահ չէին։ Եթե վստահ լինեին, ինչպես հայ փորձագետիկները, կներեք էլի, որ մի քիչ այսօր sense բանով եմ խոսում, բայց ես ուզում եմ առավելագույն արհամարանքը մենք դրսևորենք մեր, ես գիտեք, այդ ոճը ինձ բնորոշ չի, մանավանդ այս ձևաչափի մեջ, բայց առավելագույն արհամարանք մենք պետք է ձեռք բերենք այդ ամեն այդ ձևի այդ մարդկանց նկատմամբ, եւ դա ոչ թե բանա, ոչ թե ինչ որ sense զգացմունքային, այլ այդ արհամարանքը մեզ պետք է օգնի, որպեսզի մենք միշտ ճիշտ կողմնորոշվենք իրականության մեջ։ Եվ էլ եմ կրկն Թուրքիային թույլատրելը Ռուսաստանի կողմից մասնակցելը, դա հենց մեծագույն վկայությունն է նրա մասին, որ իրենք ամենևին էլ վստահ չէին, որ կկարողանան հաղթել միայն Ադրբեջանի ներգրավմամբ։ Սա հաստատ այդպես է եւ չի կարող լինել։ Տվյալ դեպքում ուրիշ բացատրություն լինել չի կարող։ Այս ամեն ինչը ինչի համար ասեցի, որպեսզի էլի բացատրենք, հիմնավորենք, որ բնականաբար, որ ինչի համար էր նաև Ռուսաստանին պետք այս չորրորդ պատերազմի չորրորդ կողմը, պատերազմի այսպես ասած ներքին ճակատը, ներքին ցանցը, ինչպես եւ 1920-21 թվականներին, հա, երբ որ բոլշևիկները հայ այդ դերը ստանձնեցին, այս նույն դերը կատարողները իրենց պետք էին, որոնք նույնպես պետք է արդեն ներսից փորձեին այդ խնդիրը հնարավորինս լուծել հօգուտ Ռուսաստանի։ Սա ուրեմն այն ընդհանուր սկզբունքներն էին, որոնց շուրջ կողմերը պետք է որ պայմանավորված լինեին այդ խոսակցության մասին, այսպես ասած պակտ կնքելով համատեղ գործունեության։ Իսկ մնացածը արդեն տեխնիկայի հարց էր, թե ինչպես դա պետք է իրագործվեր, կոնկրետ Տեր-Պետրոսյանի, հենց անձամբ Տեր-Պետրոսյանի դեպքում տենց քանակի իմաստով շատ բան պետք չէր, հա, պետք էր մի քանի ժամանակ առ ժամանակ անել համապատասխան հայտարարություններ։ Մենք հետագայում կանդրադառնանք արդեն պատերազմի ժամանակ հնչած հայտարարություններին, նաև որոշ, այսպես ասած, քայլերին, հանդիպումներին։ Դրանց իմաստը մեկն էր, շատ պարզ պետք է լիներ, ցանկացած ձևով, անուղղակի, ուղղակի, տարբեր ձևակերպումներով, մի քիչ քողարկված, մի քիչ բաց նայած իրավիճակի, նայած փուլի, համոզել, որ ելքը իրավիճակից, ելքը պատերազմից համաձայնվելն է ռուսական պլանին։ Այնտեղ թե ոնց դա կձևակերպեր, դադարեցնել ռազմական գործողությունները, թե մի քիչ ավելի խուճուճ կձևակերպեր, իմաստը մեկն էր՝ հանձնվել, ընդունել ռուսական պլանը, փաստացի ընդունել պարտությունը, սա մենք ավելի մանրամասն հետո կհիմնավորենք, որ բառերից չկարչեն, սա արդեն էլ եմ ասում, տեխնիկայի հարց էր, կոնկրետ անձամբ առաջին նախագահի դեպքում մի քանի հայտարարությունն էլ էր բավարար, եւ էլի մեկ-երկու քայլ, որոնց մասին կխոսենք, բայց պարզ է, որ մենակ անձամբ իրա մասին չէր խոսքը, նախ իհարկե թիմը նաև քարոզչական իմաստով պետք է ներգրավեր եւ ավելի լայն արդեն այս դերը ստանձներ, ավելի այսպես մանրամասնեցված եւ ճյուղավորված, բայց էլի բնականաբար միայն Տեր-Պետրոսյան թիմի մասին չէր խոսքը, մանավանդ որ Տեր-Պետրոսյան թիմը այդ քարոզչական ռեսուրսներին չէր էլ տիրապետում, այլ այս օրինակով մենք մուտք գործեցինք ավելի լայն հասկանալու համար, թե ոչ միայն Տեր-Պետրոսյանը եւ իր թիմը, թեև Տեր-Պետրոսյանը կշիռ ունեցող է, բայց բնականաբար իր քաղաքական ուժը գիտենք, որ այդքան մեծ ռեսուրսների տիրապետող չէ, այլ ընդհանրապես հայկական քաղաքական դաշտի խոշոր խաղացողները ինչ դեր պետք է ստանձնեին, որտեվ հենց այս նույն տրամաբանության մեջ էր մնացած բոլորի հետ էլ։ Ըստ էության, սա պետք է իրենք անեին, այսինքն ամեն ինչ անել, որպեսզի հնարավորինս արագ, հնարավորինս ուրեմն թույլ, հնարավորինս արագ ամեն ինչ ավարտվի, հնարավորինս թույլ լինի հայկական դիմադրությունը, հնարավորինս համոզել հայ ժողովրդին, որ անիմաստ է այդ ամեն ինչը ուղղակի եւ ճիշտը հանձնվելն է, իհարկե հանձնվել բառը չօգտագործելով։ Այս այսքանը, այսքանով այս պահին ամփոփենք, հիմա որտեվ մնացածը էլի կոնկրետ արդեն կխոսենք մյուս անգամ, բայց այստեղ քանի որ հիշատակել եմ, որպես այսպես ասած պոստսկրիպտում կամ հետգրություն, նաև խոսենք այն նրա մասին, թե ինչ մամուլի արտահոսք եղավ այս հանդիպման հետ կապված, դա Հրապարակ թերթում էր, ուրեմն մոտավորապես այսպես էր գրված, որ ասում է, մեր աղբյուրները Հայ ազգային կոնգրեսում մեզ փոխանցեցին, որ այդ խոսակցության ընթացքում կամ հիմնական բովանդակությունը այդ խոսակցության, իհարկե հիմա բառացի չեմ ասում, մոտավորապես միտքն եմ ասում, նա է եղել, որ Լևոն Տեր-Պետրոսյանը համոզել է Կապիրկինին, որ ինքը Նիկոլի հետ վաղուց ոչ մի կապ չունի, որ իրենք այդպես հանդիպումներ չեն ունենում, որ այդ ուրեմն լուրերը, որ իբր ինքն է, այսպես ասած, Նիկոլի քաղաքականության հետևում կանգնած, դա այդպես չի, եւ որ ինքը չի կարող մեկի կողքին լինել կամ մեկի, այսպես ասած, հովանավորը լինել, ով այդքան ուրեմն Ռուսաստանի հետ հարաբերությունները անխոհեմաբար փչացնում է։ Սա այդ թերթի ձևակերպումներն են, իհարկե կարող եք ասել, որ նման հրապարակումները մամուլում մեծ տենց արժեք չունեն, եւ ես չեմ ասում, որ մեծ արժեք ունի։ Ամեն դեպքում կարծում եմ, որ սա ենթադրում եմ, չէ, այս մեկը բնականաբար վստահ չեմ կարող պնդել, որ դա իհարկե թերթի ստեղծագործությունը չէր, ամենայն հավանականությամբ հենց իրոք Հայ ազգային կոնգրեսից էր նման արտահոսք կազմակերպվել։ Ճիշտն ասած, այն ժամանակ, երբ որ ես առաջի անգամ դա կարդացի, ես մտածի, որ դա հատուկ տենց ասած շեղում է, իրենք հատուկ, որտեվ լուրջ չվերաբերվեցի, էլի բնականաբար, որ դա չէր կարող լինել Տեր-Պետրոսյանի եւ Կապիրկինի խոսակցության հիմնական բովանդակությունը, ինչը կարող էր եւ պետք է լինել եւ գրեթե վստահաբար եղել է, դա այն է, ինչ որ մենք խոսեցինք, իսկ սա չէր կարող լինել, դա տենց լուրջ խոսակցություն չի, բայց այլ բան է, որ հայ հանրության համար, մանավանդ այն ժամանակ, բայց նաև կարծում եմ այսօր, սա շատ հավաստի կարող էր թվալ եւ միգուցե ասեմ շատ ավելի հավաստի, քան այն ինչ որ հենց նոր մենք պատմեցինք, հա, ու տենց շատ ավելի հետաքրքիր, մի քիչ տենց կիսաբամբասանքի, կիսակենցաղային մակարդակի, բայց հաստատ այդ չի կարող եղած լինել այդ խոսակցության բովանդակություն եւ ասում եմ, էլի ես սկզբում մտածում եմ, դա ուղղակի տենց հատուկ արեն է շեղելու համար, համենայն դեպս, որովհետեւ իրենք էլ կարծում հասկանում, որ մարդիկ կարող են լինել, որ իրական, այսպես ասած, խոսակցությունը հասկանան եւ համենայն դեպս որպեսզի բան անեն, տենց ասած, ապահովագրեն իրենց այլ բաներից, բայց հետագայում ես ամեն դեպքում հիմա տենց մի քիչ հետադարձ մտածում եմ, որ մենակ շեղման խնդիրը չէր, ամեն դեպքում այստեղ էլ այլաբանորեն որոշ, այսպես ասած, ուղերձ կա այդ խոսակցության մասին, իհարկե ոչ բառացի, բայց դրա միտման մասին, այսինքն, հա, էլ չեմ ասում, իմիջիայլոց ես էլ բանում եմ, թե այն ժամանակ հատկապես ինչով էին այդ իշխանությունները Ռուսաստանի դեմ կամ հակառուսական վարում, ճիշտ հակառակը, իրենք հանր չէին հասկանում իրողությունները, կամ, չգիտեմ, հասկանում էին, չէին հասկանում, ենթադրում ենք, որ չէինք հասկանում, կամ այն ժամանակ, լավ, սենց ավելի զգուշ ձևակերպեմ, ենթադրում ենք, որ չեն հասկանում, իրենք ամեն ձևով փորձում էին հակառակը ռուսներին ապացուցել, որ ախր մենք ձեր դեմ բան չունենք, որովհետև այդ քարոզչությունը, որ սկսվեց իրենց դեմ, հենց իրանք եկան իշխանության, թե իբր իրենք հակառուսական էր, իրենք չէին հասկանում, որ դա ոչ թե նրանից է, որ իրանք իրոք հակառուսական են կամ հակառուսական չէ, դա ընդհանրապես նշանակություն չունի, այլ դրա ամբողջ իմաստը Ռուսաստանի համար ալիբի ապահովելն է, հա, որ հետագայում չասեն ինչի չօգնեցիք դաշնակցին, սա այդ քարոզչական պատերազմի մասն էր, ալիբի պետք է ապահովել։ Նույնիսկ չեմ հիշում, մենք սրա մասին խոսել ենք, ի դեպ թե չէ։ Ես մի հատ կստուգեմ, եթե չենք խոսել, արժի սրա մասին էլ առանձին խոսել։ Ալիբի պետք է ապահովել, որ հետագայում ասեն, դե արևմտամետ իշխանություններ, սորոսականներ էին, ես իմ ինչ էին, դրա համար նաև մենք չկարողացանք օգնել, սա էր խնդիրը։ Այսինքն դու կարող ես լինել 160% ռուսամետ, դա քեզ չէր օգնելու։ Կարող էր լինել մինուս 160% ռուսամետ, ոչ հիմա դա չէր փոխելու այդ քարոզչական նպատակը, սա էլի շեղվեցի մի քիչ իմիջիայլոց։ Իսկ ինչ իրականում կարող էր լինել այս ինչ ուղերձ իրոք կարող էր այս ուրեմն բանի մեջ հրապարակման մեջ պարունակվել, շատ պարզ կարծում եմ էլի, որ հավելյալ անգամ շեշտվեց եւ ցույց տրվեց այդ խոսակցության գլխավոր իմաստը, որ ում կողմն է ընտրում, այսպես ասած, առաջին նախագահը եւ ինքը ընտրում է միանշանակ Ռուսաստանի կողմը։ Իսկ թե ինչ է նշանակում Ռուսաստանի կողմը ընտրել այդ կոնտեքստում, մենք իհարկե արդեն հասկանում ենք։ Այսօր այսքանը, այս այդ գրություն էր, սրանով ավարտենք, մյուս անգամ կփորձենք շարունակել էլի այսպես վերհիշելով կոնկրետ հայտարարություններ, հանդիպումներ, լուրեր այդ օրերից, 2020 թվականի աշնան օրերից։